Բարի երեկո։ Այսօր ստացված աշխատոնական տեղեկատվությունն այն մասին, որ ձերբակալվել է ճանապարհային ոստիկանության պետը, այլերբ կոնսենսացիա անվանել չի կարելի։ Ըստ էության, սա աննախադեպ իրադարձություն է։ Անհամեմատ տպավորիչ, քան ասենք, ամիսներ առաջ ծեղի ունեցած բարձրաստիճան ճանապարհային ոստիկանի մեկ այլ ձերբակալություն Հովանես Թամամյանին։ Եվ բնական է, որ արձագանքն էլ պետք է համարժեք լիներ։ Ի ամենայն դեպս, ցանկացած ոկ, ով լսում է տեղի ունեցածի մասին, սկզբում չէր հավատում չեր ավատում པարսպատջերով։ Նման բաները մեր իրականությունում անհավատալի են։ Բնականաբար դերվաղի ողոշակյություն ակնկալել ճարապարային ըստիկանության պետի մեգավոր կամ անմեղ լինելու արցում, քանի որ այդ ամենի պատասխանը պետք է նախաքննությունը տա 1 եւ 2-րդը, կա անմեղության կանխարգավորկացոչվածը, որի ղարագը մարտն անմեղի, քանի դեռ նրա մեղքը ապացուցված չէ։ Այդ առումով ձերն պահ մենք կոնկրետ այդ զերպակալության կապակցությամբ մեկնաբանություններից Եվ այտուանդրից այսուր տեղի ունեցածը կարծեք թե տرامավանական շարունակությունն է շփապներ, եթե ոչ ամիսներ առաջ սկսված հետաքննություն, որի նպատակը ճանապարհային ռոստիկանությունում տեղ գտած միջակայք ապահովությունների բացահայտումներ։ Իհեսնեմ որ օրեր առաջ ձերփակվել էր համակարգում աշխատող մի կին, ով վարորդական իրավունքներ տրամադրելու արցում այդ პარալալությունների մի մոդել էր մշակել ու իրականացրել, որի արդյունքում parb beraber կալորիկ գումարները ռեգուլյացրել։ Իսկ բոլորովին վերջերս էլ զրբակալված ճանապարհային ոստիկանության երկրորդ սպայական գումարտակը իրանալաթար Ստեփան Караախանյանը։ Նախաքննությունը պնդում է, թե Караախանյանը 156 տոննա բենզին է հյուրացրել։ Դա այն բենզինն է, որը տրվում է ճանապարհային ոստիկանության տեսուչներին ցարայողական մեքենաներից կavorվելու և ծառայությունը իրականացնելու համար։ Այս դեպքում փաստացի բենզինը չի տրվել կամ ավելի շատ տրվել է մասնակի, բայց ընդհանրել է, որ ծառայությունը չնայած բենզինի բացակայության իրականացվել է։ Եթե բաբոր բնական հարցը առաջանում թե ինչ բենզինի հաշվին է իրականացվել այդ ծառայությունը կոպիտ ասած, եթե օրենքով ասանելի կ կարախանյանի թեթեր ձեռքով չի դրվել, ապա ինչ բենզինով են լիցքավորել ճանապարհային ոստիկանության այդ ստորաբաժանման մեքենաները ծառայությունն իրականացնելու համար։ Պատասխանը կարծես թե առավելքան ակնհայտ է։ Բենզինը իրենց հաշվին գնել են հենց ոստիկանները։ Ինչու՞, որ որոշ մարդիկ 100 հազարավոր դոլարների ածող գումարներ դենան սպական գրպանները մեր տեղեկություններով արդեն տևական ժամանակ է ինչ ճանապարհային ռազմականություն լուրջ ստուգումներ են սկսվել որոնց ընթացքում միջերկրի լրջագույն հարաշավումներ են հայտնաբերվել ինչի ենթադրելի է դառնում որ ամենամոտ ապագայում այս տեսի աղմկահարույց ձերբակալությունները կարող են եւ շարունակվել իրականում սա մեغմասած անսովոր ծածկերը մեր իրականության համար քանի որ նախ մենք այնքան էլ ծովոր չենք երբ բարձրաստիճան պետական պաշտոնյա ձերբակալվում արաբիլի եւս ծովոր չեն երբ այդ պաշտոնյան ռազմականության համագարկից այն համակարգից որն ինքը պետք է զբաղվի ապրանքությունների բաշխմամբ եւ ավելքան բնական էր որ ճանապարհային ռազմիկանության պետից զրբակալության մասին տեղեկությունը կայծակնային արագությամբ տարածված ամբողջ համապիտুতությունում գրեթե բոլորը լրատվական ռեսուրսներով եւ դարձավ օրվա գլխավոր լուրը հայիկ ջան դապտում եմ արանանս ախելում եւ լավ է նոմեն վահուցելպես Իմիջայլոց բենզինի գործն արդեն իսկ մեծ աղմուկ էր բարձրացրել Ձեր կետել՝ որոշ չափազանց ոչագրավ հարցադրումներ առաջացնելով ավելի շուտ հրետորական բնույթի։ Այսպես։ Խնդիրը նրանում է, որ եթե ղեկավարն իր ենթակայներին դի հասանելիք բենզինը չի տալիս, բայց պանջում է կատարել աշխատանքն ամբողջ ծավալով, բնական է, որ չտրված բենզինը ինչ որ մեքի հաշվին է ձերկ բերվում։ Եվ ինչպես արդեն յենթադրեցինք, ամենայն հավանականությամբ հենց տեսուչների հաշվին։ Բայց hm այս դեպքում էլ հաջորդ նյուանսն բանն այն է որ եթե դու ծառայություն կատարելու համար անանրաժեշտ բենզինը չես տալիս բայց պանջում ես իրականացնելեն ապա պետք է աչք փակես այն բանի վրա թե որտեղից է ձերկ берվում անանրաժեշտ բենզինը կոպիտ ասած տարար ինց հասանելիք բենզինը ուրեմն չի հարցնես թե որտեղից եւ ինչի հաշվին եմ ես այն ձերկ берել իսկ դի հատկապես որտեղից եւ ինչի հաշվին ավելի շատ հենց հրետորական բնույթի հարց է կարող որ պատասխանը բոլորը գիտեն Հետևաբար ստացվում է, որ ինչ որ Պաշտոնիա, ցեփական գերբանները լեսնելու ամր ստեղծում են մոդել, որի параգայմ իր ենթականներին սուղակի դրթում է ապորնի գործողությունները։ Բնական է, որ քանի դեռ մոդուլավորողների այդ կաստան մեկուսացված չի համակարգից, դրական տեղաշարժ ակնկալելը միամտություն կլինի։ Հիմա կարծեք թե վերջին իրադարձությունների լույսի ներքո կարելի հուսալ, որ մոդուլավորողների առումով իրադարձությունը փոխվում է։ Նրանք հայտնվում են վայրերում, որոնք անկանալ հاجելի չեն։ Պորտենք հոսալ, որ այս ամենը պետական կառավարման համակարգում ընդհանրապես եւ մասնավորապես ոստիկանությունում սկսվող կամ սկսված բարեփոխումների դրամաբանական արդյունքներն են։ Մենք այդ բարեփոխումների կարիքն անկասկած շատ ունենք, քանի որ պետության հանդեպ քաղաքացու վստահությունը սկսվում է վստահությունից ուսադիրավոր մարդու հանդեպ։ Իսկ վստահություն ակնկալել բենզինի հանդեպ ցուլություն ունեցող բարձրաստիճան ոստիկանների արգայության ողակին միամատությունը։ Բայց ինքնուր բան կարծեք թե փոխվում է։ Իսկ դա նշանակում է, որ հույս ամեն դեպքում դեռ կա։ Առողջ եեք։